Սամվել Կարապետյանը սուտ ասանա, ես հիմա էլ եմ ասում, թող գնա ինձ դատի տա։ Ինքը սուտ է խոսում։ Բայց այտենց բան կա, հա, ասում է, բան, որ շատ հալվա ասես, բերանիդ մեջ կքաղցրանա։ Հիմա ինքը տենց անընդհատ այդ ռոբոտային, այդ կամաց, սենց որ խոսում ա, տենց անընդհատ այդ նույն բանը ասում, ասենց, ասենց րոպե մեկ այդ նույն բանը դնում են, կարդում ա։ Հիմա իմ խնդիրն այն է, որ ես գամ ասեմ, ժողովուրդ, նախ կարդում ա, երկրորդը FSB-ի աշխատող ա, երրորդը տենց բան չկա, գոյություն չունի, ինքն է սուտասան ա, եթե ինքը դեմ ա, որ ինքը սուտասան է, թող դիմի դատարան, ում դեմ ասես դիմել են, ես էլ եմ ում դեմ ասես դիմել եմ։ Հիմա մարդը լսում ա, ասում ա լավ, այս մարդը էս փաստարկն ա բերում, այն մարդը էս մարդը էս փաստարկն ա բերում, ես պետք է ընտրություն կատարեմ։ Էս ա մրցակցությունը։ Այսինքն մրցակցության գոյություն ա դա։ Դու չես կարող դոգմատիկ բաներ սահմանես, հետո զարմանաս, որ քո երկիրը ժողովրդավարության առումով հետ նահանջ ա։